Ողջույն, սիրելի հայանակիցներ, ահա եկավ այն պահը, որ ես մանրամասն ցանկանում եմ պարզաբանել, թե որն էր պատճառը, որ ես ներկայացրեցի հրաժարականի դիմում։ Գիտեք, այդ օրվանից հետո բազմաթիվ ԶԼՄ-ներ, արգարժան լրագրողներ կապ են հաստատել, հրավիրել են հարցազրույցների, սակայն հասկացանք, որ ավելի լավ է այս ճանապարհով խոսենք մեր հայրենակիցների հետ, բնականաբար ապագայում կլինեն բազմաթիվ հարցազրույցներ, քննարկումներ, չգիտեմ, կխոսենք շատ, բայց առաջին խոսքը, որ ուզում եմ հիմա ասել, այս տարբերակն է, այս ճանապարհով պետք է մենք հիմա միասին մի պատմական էքսկուրս անցնենք եւ նաեւ զրուցենք այն մասին, թե ըստ էության տեսլականների ինչ տարբերություններ մենք ունենք։ Հիմա մի փոքր պատմական էքսկուրս։ Եկեք ետ գնանք 21 թվական խորհրդարանական ընտրություններից դեռևս առաջ, մայիս ամիս, երբ որ Ադրբեջանը հարձակվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների վրա եւ օկուպացիա ենթարկում Սև լճի հատվածը եւ այլ հատվածներ։ Այնքան ենք խոսել սրա մասին, որ բոլորս արդեն քառակուսի կիլոմետրներով անգամ բոլորս գիտենք։ Այդ պայից սկսած ես ազգային ժողովի ամբիոնից, որպես Լուսավոր Հայաստան քուսակցության ղեկավար, խմբակցության ղեկավար, հայտարարում եմ, որ Լուսավոր Հայաստանը դադարեցնում է իր տարաձայնությունների ներկայացումը, ասեմ, ընդդիմախոսությունը, ասեմ, եւ մենք գտնում ենք, որ քանի դեռ ճշնամին մտել է Հայաստանի Հանրապետության տարածք, եւ խորհրդարանի երկու մուտքերը փակված են ամենօրյա ռեժիմով, վրաններ կան այնտեղ տեղադրված, մեր հայնակիցները փակել են պարլամենտի մուտքերը, ամենօրյա ցույցեր են, հայոախառն ելույթներ, ահազանգեր, մեկը մյուսին է սպառնում, երկիրը ներսից երում է եւ արտաքին ճշնամին մտել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Մենք ասում ենք, մենք Ջորջ ջան, դադարեցնում ենք այս ամեն ինչը եւ մենք առաջարկում ենք հետեւյալ ճանապարհը. համախմբել Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի ամբողջ ներուժը, ռեսուրսը եւ փորձել երկիրը հանել այս իրավիճակից։ Սկսվում է քարոզարշավ, հիշում եք քարոզարշավը, ինչպիսին է եղել, հայոյանքը քարոզարշավի մի ժամանակ նորմալ բան էր, կողմերը իրար հայոյանքներ էին տալիս, հետո մի անգամ կար, որ ասում էին, որ ընտրությունները ազատ չէին, ես միացածի ժամանակ ասացի, այնքան ազատ էին, իրար էիք հայհոյում, դրա ինչ չէր ազատ։ Եվ Լուսավոր Հայաստան կուսակցությունը մենք իրականացնում էինք արշավ, որը հանրային միասնության մասին էր։ Հաշվարկը հետևյալն էր, որ որևէ ուժ չի կարող այնքան ձայն հավաքել, որ միազնի իշխանություն ձևավորել, եւ հետեւաբար կարող է ձևավորվել ազգային համազանության կառավարություն, եւ բոլորի ներուժը կենտրոնանա մի տեղ, որպեսզի մենք ներքին իմունիտետը երկրի բարձրացնենք, ընդդեմ մեր ճշնամու եւ կարողանանք այդ վիճակից դուրս գալ։ Սա էր եղել հաշվարկը։ Ամբողջ քարոզարշավը տանում ենք ազգային համազանության կառավարության ձևավորելու համար, բոլորին կոչ ենք անում չքվիարկել գործող իշխանության եւ նախկին իշխանության շարժիչ ուժերի օկտին եւ ձևավորել այնպիսի խորհրդարան, որտեղ կլինեն բազմաթիվ ուժեր եւ ստիպված այդ ուժերը կգնան ազգային համազանության կառավարության ձևավորմանը։ Դեռ դուր այս տեքստերով մենք շրջում ենք գյուղերով, քաղաքներով, բոլորը գիտեն, սակայն Հայաստանում քանի որ պատմական հիշողության միշտ խնդիրներ է առաջանում, ես փոքր էս պատմական էքսկուրսը կարծում եմ շատ կարևոր է։ Որից հետո տեղի ունենում ընտրություններ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ազատ թափանցիկ ընտրությունների միջոցով տեղամասերում քվիարկում է գործող վարչապետի, այդ պահին արդեն հրաժարական տված Նիկոլ Փաշինյանի գլխավորած ուժի քաղաքացիական պայմանագրի օգտին, Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի կողմից առաջնորդվող Դաշինքի, Հայաստան Դաշինքի օգտին եւ Սերժ Սարգսյանի կողմից առաջնորդվող, սակայն ցուցակումն ա չկար, պատիվ ունեմ Դաշինքի օգտին, որը մնում է բարիերի տակ, սակայն օրենքի ուժով անցնում է։ Այսինքն ըստ էության էլեկտորալ ձայները կիսվում են երկու բևեռների միջև՝ Նիկոլ Փաշինյանի գլխավորած եւ Ռոբերտ Քոչյանի գլխավորած, որից հետո մտնում է օրենքի ուժով խորհրդան, նաեւ պատիվ ունեմ Դաշինքը, որն այսօր ըստ էության արդեն հանրապետական կուսակցությունն է, ամբողջությամբ կուսակցության տրամադրության տակ է։ Այսինքն մեր ժողովուրդը կատարում է այդ ընտրությունը։ Այն ծրագիր, այն պլան, այն տեսլականը, որ ուներ Լուսավոր Հայաստանը, շատ այլ ուժեր նաև ասեմ, ովքեր մասնակցում էին պարլամենտական ընտրություններին, այդ ծրագիրը փլուզվում է, որովհետև բևեռացված հասարակությունը
միմյանց նկատմամբ պատերությամբ լցված, որ մի կողմն ասում է կգանք եւ մուրճով կհարվածենք, արդարությունը կվերականգնենք, մյուս կողմը ասում է կգանք, բոլորը դավաճան են, թուրք են, կդատենք, չգիտեմ ինչ կանենք, եւ այս ձևով բաժանվում է ամբողջ էլեկտորալ ռեսուրսը։ Եվ դրանից անմիջապես հետո մենք ճանաչում ենք ընտրությունների արդյունքները, որ մենք դուրս ենք մնացել, մեզ հետ տասնյակ ուժեր, 10-ից ավել։ Եվ շնորհավորում ենք պարլամենտ անցած ուժերին, հույս ենք հայտնում, որ նրանք կհամագործակցեն եւ երկիրը այս ցանր վիճակից կհանեն։ Անմիջապես պարլամենտական ընտրությունների ավարտից հետո, երբ որ նոր կառավարությունը արդեն նոր վերընտրված վարչապետի կողմից պետք է ձևավորվեր, ինձ եղել է առաջարկություն։ Այնինչ որ ես քարոզում եմ, դա կյանքի կոչել գործով։ Այսինքն, քարոզում եի բոլորի ներուժը օգտագործել երկրի համար, պետության համար, գնալ եւ այդ ներուժը օգտագործել։ Ինձ առաջարկվում է բարձր տեխնոլոգիաների նախարարի պաշտոնը նոր ձևավորվող կառավարությունում։ Ես տեղում բնականաբար ասում եմ, որ անգամ քննարկելու հարց չէ, ինչու, որովհետեւ ես ինձ չեմ տեսնում բարձր տեխնոլոգիաների նախարարի պաշտոնում։ Բնականաբար նախարարի պաշտոնը, գիտեք, ինչ բարձր պաշտոն է Հայաստանում, ունի իր աշխատակազմը, ամեն ադմինիստրատիվ իմաստով շատ հնարավորություններ, որ կարող է ուղղակի պարլամենտի իմ խմբակցության թիմով տեղափոխվել նախարարություն ուղղակի։ Որևէ մեկը անգործ չէր մնում իմ թիմից, հա, եւ ասում ենք, մենք եկել ենք աջակցելու, օգնելու, բայց ես ասում եմ, որ դա իմ տեղը չէ, ես ինչ չեմ տեսնում այդտեղ, եւ շնորհակալ եմ վստահության համար, շատ բարձր եմ գնահատում, եւ անցնում ենք առաջ։ Սկսվում է ռուս-ուկրաինական պատերազմը, արդեն 22 թվականի փետրվար ամսին, եւ մինչ այդ հունիսից մինչեւ փետրվար մենք ուղղակի շարունակում ենք մարզերում մարդկանց հետ շփվել, ասել ինչ անենք, ինչպես եք տեսնում այս իրավիճակից ելքը, եւ երկիրը նոր դուրս է գալիս քաղաքական ճգնաժամից։ Փողոցները բացվում են, փողոցի ուժերը, որոնք փակել էին պարլամենտի մուտքերը, հայտնվում են պարլամենտում արդեն, նրանք ունեն մանդատներ, պետք է լցվեն պետականաշինության գործին, բայց հենց առաջին իսկ նիստերից նրանք սկսում են քննարկել իմ սուրճ խմելը, երբեմնի սուրճ խմելը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ եւ նման անլուրջ բաներ, որը ըստ էության արդեն ինդիկատոր է լինում, որ չենք ստանում այն ինչ որ պետք է ստանայինք ճգնաժամի հաղթարարող պարլամենտի կողմից։ Լավ, անցնենք առաջ, չեղավ։ Շուրջ 9 ամիս անց պարլամենտից դուրս մնալուց հետո այլևս աշխարը երում է ռուս-ուկրաինական պատերազմով, սկսվել են հայ-ադրբեջանական բանակցային գործընթացը, որտեղ Հայաստանում արդեն կա ձեռված իշխանություն, լեգիտիմ իշխանություն, նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից եւ այդ ամբողջ турբուլենտ ժամանակաշրջանից հետո, եւ ես ստանում եմ հաջորդ առաջարկը՝ միանալ թիմին եւ իմ ներուժը, կապերը, ջանքերը ներդնել Հայաստանի նարատիվները առաջ մղելու, բանակցային գործընթացում իմ ներդրումն ունենալու առումով, հատուկ հանձնարարություններով դեսպանի պաշտոնում։ Որպեսի պատկերացնենք դա ինչ պաշտոն է, դա ուղղակի մեկ հաստիք է եւ զուտ դա գործիք է ըստեյության, որպեսզի արտաքին քաղաքական ճակատում դու այդ գործիքը կիրառես մեր նարատիվները, մեր մոտեցումները, մեր խոսույթը, մեր ծրագրերը խաղաղությանը միտված առաջ մղելու համար։ Սկսում ենք բուրըն աշխատանքները, ներգրավում եմ աշխատանքներին խաղաղության պայմանագրի նախագծի համար Ադրբեջանը Հայաստանի Հանրապետությանն է արդեն իսկ ուղարկած դինում իմ նշանակումից առաջ 5 սկզբունքները, եւ սկսվում են այդ 5 սկզբունքների հիման վրա բանակցություններ։ Ըստ էության, ուզում եմ ասել, որ բանակցային գործընթացի առումով, եթե նայենք, թե ինչ ծրագրեր են ներդրվել այդ process-ի տակ, ես պետք է բաժանեմ ժամանակաշրջանը երկու հատվածի։ Առաջին հատվածը դա նոյեմբերի 9-ն է, նոյեմբերի 9-ի process-ներ, պարլամենտի ծրում եւ արդեն նոր պարլամենտ, նոր իշխանություն եւ նոր process-ներ, եւ նոյեմբերի 9-ի մասին հիմա չեմ տեսնում կարիք խոսելու, այն պայից եմ ուզում խոսել, որ պայից որ ես եմ ներգրաված եղել, եւ ըստ էության գոյություն ունեին Հայաստանի Հանրապետության կողմից գծված կարմիր գծեր։ Որոնք էին այդ կարմիր գծերը, ինքներդ կարող եք YouTube-ում փնտրել եւ գտնել։ Մի քանի անգամ վարչապետն է բարձրաձայնել ազգային ժողովի բարձր ամբյունից կառավարության նիստում, արտաքին գործերի նախարարն է բարձրաձայնել,
Դրանք հետևյալն էին։ Հայաստանի Հանրապետության համար կարմիր գիծ էր Լեռնային Ղարաբաղի ժողովրդի, որը հետագայում Շարլ Միշելի ֆորմատում հանդիպումների արդյունքում դարձավ Լեռնային Ղարաբաղի հայեր, էթնիկ հայեր, դրա մասին առանձին բնականաբար կխոսենք, ժողովրդի իրավունքների եւ անվտանգության միջազգային մեխանիզմի ներքո երաշխավորումը, այսինքն, որ ավելի հասկանալի լեզվով ասեմ, հայերը Լեռնային Ղարաբաղի ապրում են Լեռնային Ղարաբաղում, ունենում են անվտանգություն եւ իրավունքներ միջազգային երաշխիքների ներքո, դրա դիմաց, այսինքն դա փաթեթ է, Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց։ Այսինքն Հայաստանը չի ձգտում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի առաջ մղմանը, Հայաստանը չի ձգտում Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչմանը, նշաձողը իջեցնում է, որպեսզի դրա դիմաց միջազգային հանրության աջակցությամբ ստանա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները, անվտանգությունը միջազգային երաշխիքներով եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան 29800 քառակուսի կիլոմետր տարածքի ճանաչում։ Որպիսի հայտարարություն լինում է Պրագայի Խարակոմ հանդիպման ժամանակ, եւ այս հանդիպմանը մասնակցում են ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, Ֆրանսիայի հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնը եւ Եվրոպական միության խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Եվ այս հայտարարության, այս հանդիպման ժամանակ կողմերը հայտարարում են, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Եվ նաև այդ հայտարարությունը ներառում է քառակուսի կիլոմետրով տարածքները ճանաչելու հանգամանքը, որը կրկնում եմ, ինչ process է, փաթեթ է մեծ հաշվով, եւ որից հետո ինչ որ ժամանակ բանակցություններից հետո արձանագրվում է, որ այդ հայտարարությունից հետո Ադրբեջանը չի հայտարարում, որ ճանաչում է Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետրը։ Սկսում են ջանքեր գործադրել արևմտյան գործընկերների հետ, քանի որ շատ կարևոր է հաշտադրել, որ սա արևմտյան հարթակ է։ Արևմտյան հարթակներում է այս process-ը տեղի ունեցել։ Այսինքն, սա ըստ էության արևմտյան պլան է, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, չի ունենում որևէ տարածքային պահանջ, սակայն այո, կա այն տեղապրող հայություն, հայ ժողովուրդ, հայ մարդիկ, ովքեր պետք է ունենան իրավունքներ եւ անվտանգություն միջազգային երաշխիքների ներքո, սկսում են բանակցություններ, պետք է սկսեն բանակցություններ կողմերը, այսինքն Լեռնային Ղարաբաղի հայերի ներկայացուցիչները եւ Ադրբեջանի հանրապետության ներկայացուցիչները, եւ որի արդյունքում կոնֆլիկտը դադարում է, այսինքն կոմերնի առ ճանաչում են, տարածքային պահանջներ չունեն, կա հայ մարդկանց խնդիր, ովքեր դարերով ապրում են այնտեղ իրենց հայրենի բնորանում, նրանց իրավունքներն ապահովում է եւ անվտանգությունն ապահովում է, վերջ։ Սա մի պլան էր, որը իմ կարծիքով լավ պլան էր, եւ այս պլանը պետք է իրագործվեր, պետք է իրականացվեր։ Այս պլանի իրականացումը սկսեց փլուզվել, երբ որ Ադրբեջանը միակողմանիորեն փակեց Լաչինի միջանցքը, որը նոյեմբերի 9-ի փաստաթղթով միակ միջանցքն էր։ Ադրբեջանը Լաչինի միջանցքը փակելուց հետո սկսեց ավելի ծայրահեղ գործողություններ իրականացնել, զինված խմբեր ուղարկել, սպանություններ եղան, դիվերսիաներ եւ այլն եւ այլն, եւ վերջին հաշվով process-ը հանգեց նրան, որ Ադրբեջանը սեպտեմբերի 19-ին ագրեսիա իրականացրեց Լեռնային Ղարաբաղի նկատմամբ եւ ագրեսիայի արդյունքում գրավեց ամբողջ Լեռնային Ղարաբաղը։ Էթնիկ զտման քաղաքականությունը Լաչինի միջանցքը փակելուց սկսած մինչև Լեռնային Ղարաբաղի հայաթափումը շարունակվեց եւ Լեռնային Ղարաբաղը ամբողջությամբ հայաթափվեց։ Այստեղ բնականաբար ռուսական կողմը ունի իր մի մեծ մեղքը, որ չկանխեց այդ process-ը եւ հայաթափվեց Լեռնային Ղարաբաղը։ Խոսենք բոլորի մեղքերի մասին բնականաբար, բայց տեղի ունեցավ մի բան, որ այն պլանը, ինչի մասին ես քիչ առաջ մանրամասն խոսում էի, այդ պլանն այլևս փլուզվեց։ Այսինքն Հայաստանի Հանրապետության կողմից հրճակված կարմիր գծերը այն է, Հայաստանի ինքնիշխան տարածքի ճանաչում 29800, սա նշանակում է, որ պետք է ադրբեջանական օկուպացիոն ուժերը դուրս գան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների անվտանգության ապահովում նշաձողի իջեցման պայմաններում եւ փոխադարձ ճանաչման պայմաններում միջազգային մեխանիզմ, եւ ես ամեն ինչը փլուզվում եմ, ես ամեն ինչը տեղի չի ունենում։
Այսինքն այս պահին ես դերևս, եթե չեմ սխալվում, հոկտեմբեր-նոյեմբերին ունեմ հարցազրույց տված, եթե չեմ սխալվում Civilnet-ին, որտեղ ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր կարմիր գծերը խախտված են։ Եվ այս գործընթացը կարմիր գծերի խախտված լինելու եւ դրանից հետեւություններ անելու ես իմ մեջ անդադար եփում եմ եւ քննարկումներ եմ նաեւ ունեցել եւ իմ առաջարկը եղել է հետեւյալը, որ մենք պետք է վերանայենք ամբողջությամբ մեր մտածումները բանակցային գործընթացի վերաբերյալ։ Բանակցային գործընթացի մի փուլի եմ մասնակցել ես, դա հուլիս ամսին տեղի ունեցած Վաշինգտոնում կազմակերպված բանակցություններն էին 5 օրյա, որն ըստ էության, որից հետո ըստ էության, այլևս ամերիկյան հարթակներում բանակցություններ չեն եղել, որովհետև Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղը գրավելուց, էթնիկ զտման ենթարկելուց հետո այլևս հրաժարվել է ամերիկյան հարթակներում հանդիպել, ինչպես դուք տեսաք, նաև Մյունխենը, որտեղ կար Ամերիկայի պետքարտուղար Բլինկենը, սակայն հանդիպման կազմակերպի չէ նա չէր։ Բնականաբար կա այդտեղ բացատրություն, որ այն երկիրը, որը հյուրընկալում է ՆԱՅԱՆ-ում, բայց կներեք, ամերիկյան հարթակը այլևս դուրս եկավ շրջանառությունից Ադրբեջանի միակողմանի պահանջով։ Եվ ինչ եմ ուզում ասել, ուզում եմ ասել հետևյալը, որ այն պլանը, որ կար, այդ պլանը փլուզվեց։ Ես սկսեցի անդադար փնտրտուքներ իրականացնել նոր պլանի, նոր նարատիվների, նոր սկզբունքների, նոր մոտեցումների, վերանայված մոտեցումների, եթե կուզեք ավելի կոշտ մոտեցումների։ Ինչու, որովհետև ես գտնում եմ եւ շարունակում եմ կարծել այդպես, որ շատ դեպքերում այն մտայնությունը, որ մենք միակողմանիորեն բարի կամք կդրսևորենք եւ Ադրբեջանը դա կգնահատի եւ ինքն էլ բարի կամք կդրսևորի, դա չի աշխատել, դա չի աշխատում եւ դա չի աշխատելու։ Այս օրերին Լեռնային Ղարաբաղում քանդվում է Լեռնային Ղարաբաղի Ստեփանակերտում այն, որ բազմաթիվ հուշարձաններ են քանդվում, դա իր հերթին կա, լուսաբանված է, քանդվում է ազգային ժողովի շենքը Լեռնային Ղարաբաղի Ստեփանակերտի, այսինքն գիտեք, այո, չճանաչված պետություն է, բայց իր ներկայացուցչական մարմնի շենքը քանդվում է, այսինքն եթե Ադրբեջանը պլան ուներ, որ հայերը այնտեղ ապրեն, դա չպիտի աներ, եթե Ադրբեջանը պլան ուներ, որ ասում էր, որ իմ քաղաքացիներն են, թող գան ապրեն եւ այլն եւ այլն, այս գործողությունները չպետք է արվեին, բայց հայկական կողմի արձագանք այս գործողությունների հանդեպ չկա։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես նմանատիպ գործողություններին չի արձագանքում։ Ես շարունակաբար պնդել եմ այս հրապարակային, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների խնդիրը չի կարող համարվել Ադրբեջանի ներքին գործը։ Որպես միջազգային իրավունքի մասնագետ եմ դա հիմնավորել, որ մարդու իրավունքների զանգվածային խնդիր երբեք որևէ երկիր չի կարող հիմնավորել իր ներքին գործը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո միջազգային իրավունքը այդպես է դիտարկում հարցերին։ Երբ որ հրեաներին զանգվածաբար սպանում էին, այրում էին եւ դա մեկնաբանում էին իրենց ներքին գործ, եւ որ եղավ երկրորդ համաշխարհային պատերազմը, երբ որ նոր աշխարհակարգը հիմնադրվեց, դրա հիման վրա ընդունվեցին մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը, 50 թվականին հիմնադրվեց Եվրոպայի խորհուրդը, ընդունվեց Եվրոպական կոնվենցիան, ամբողջ միջազգային իրավակարգը դրա մասին է։ Սակայն մեր պլանի փլուզումից հետո, իմ կարծիքով, մենք պետք է ունենայինք ավելի պրոակտիվ պլան, դե Ադրբեջանը մեզ տվել էր զենքեր եւ այդ զենքերը դեռ մեր ձեռքում է։ Դա էթնիկ զտումն է, որը իրականացված է, որ ես կարծում եմ, որ պետք է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձի իրավունքը լինի արտաքին քաղաքական առաջնագծում, ոչ թե միամտության արդյունքում մեր, որ մենք միամտորեն կհավատանք, որ այդ վերադարձի իրավունքը իրական է այս պահին, այլ այն բանի, որ դա Ադրբեջանի համար պրոբլեմ է։ Բայց երբ որ դու Ադրբեջանի պրոբլեմը փակում ես միակողմանի օրեն, հույս ունենալով, որ ինքն էլ իր կեղծ ձևավորած քո վրայի փրթե բացված պրոբլեմներն է փակելու, համակարգն այդպես չի աշխատում, դա տեղի չի ունենում։ Նաև իմ կարծիքով մենք պետք է դիմենք միջազգային արդարության դատարան, այնպես ինչպես հարավային Աֆրիկյան հանրապետությունն է դիմել ընդդեմ Իսրայելի, Պաղեստինցիների էթնիկ զտման եւ ցեղասպանության համար, դասենք հարավային Աֆրիկան Պաղեստինի համար դիմել է դատարան։ Հայաստանի հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի հայերի համար չի դիմել դատարան ցեղասպանության կոնվենցիայի շրջանակներում ընդդեմ Ադրբեջանի։
հենց հիմա ընթանում է հարավային Աֆրիկան ընդդեմ Իսրայելի։ Ավելին ասեմ, Չինաստանը որպես պետություն այնտեղ հանդես է գալիս որպես նաև կարծիքասող պետություն։ Նաև այլ երկրներ են միանալու, միանում են։ Եվ այս նախադեպերը պետք է կիրառվեն, օգտագործվեն, բերվեն առաջին պլան։ Եվ երբ որ մենք Ադրբեջանի խնդիրները չենք բերում առաջին պլան, դրանք ուղղակի փորձում ենք ինչ որ կերպ մեղմել, մի կողմ դնել, կարծել որ այդ հարցը փակված է արդեն, հա, Ադրբեջանի կողմից բարձրացած հարցերը չեն վերջանում, չեն վերջանալու։ Եվ դրանք շարունակվելու են։ Մենք ունենք խաղակարտեր, որոնք շատ կարևոր է օգտագործել։ Մենք ունենք խաղակարտեր, որոնք միակողմանիորեն մենք կորցրել ենք։ Բայց մենք դեռ ունենք խաղակարտեր, որ կարող ենք օգտագործել եւ վիճակից այլ պայմաններով դուրս գանք, քան թե այն պայմանները, որոնք որ մեզ այսօրերին թերադրվում են։ Սիրելի հայնակիցներ, առավոտյան, երբ որ ես ուզում էի այս ձայնագրությանը դուրս գալ, ես ուղղակի մամուլի տեսությունից ստացա մի լուր։ Ուզում եմ դուրը ձեզ համար կարդալ, եւ մենք միասին ուղղակի դա նայենք։ Ազատություն ռադիոկայան, ՀՀ տարածքում Ադրբեջանի պատմամշակութային ժառանգության ոչնչացումը մեծ հիասթափություն է առաջացնում։ Իլհամ Ալիև։ Հայաստանի տարածքում Ադրբեջանի իսլամական պատմամշակութային ժառանգության ոչնչացումը մեծ հիասթափություն է առաջացնում։ Պաշտպանելով բազմազանությունը, պայքար իսլամոֆոբիայի դեմ 24 թվականի թեմայով միջազգային համաժողովի ժամանակ հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև։ Այսինքն, եւ դիմել է ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որ գան Հայաստան, ուսումնասիրեն, տեսնեն, թե մենք ինչ ենք ոչնչացրել, եւ մեզ պատասխանատվության ենթարկեն։ Եվ սա այն դեպքում, սիրելի հայրենակիցներ, որ հենց հիմա, այդ պահին, որ Ալիևը խոսում է, Լեռնային Ղարաբաղում ոչնչացվում են հազարավոր մարդկանց գերեզմաններ, քանդվում է ներկայացուցչական մարմնի շենքերը, տեղի հայ ժողովրդի, ըստ Շարլ Միշելի էթնիկ հայերի, ոնց ուզում եք ձևակերպեք, բնակչության, նրանց սեփականության իրավունքը ոտնարում, նրանց սեփականությունն է քանդվում։ Բոլոր չափանիշներով, ասենք, եթե ուզում եք, որ չափանիշով ուզում եք նայեք, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, մաս չէ, որ չափանիշով ուզում եք նայեք, դա խախտում է։ Բայց Հայաստանը չի ասում, ինչի եք դա անում։ Եվ Ալիևը, որ Հայաստանը չի ասում, ինքն է ասում, որ Հայաստանում իսլամական, ադրբեջանական պատմամշակութային ժառանգություն է ոչնչացվել, պետք է գանք ստուգենք, պետք է գանք վերաաշխարհանենք, պետք է գանք վերակառուցենք, ընդհանրապես պետք է գանք ապրենք ձեր մոտ։ Ընդհանրապես չկա Հայաստան, կա արևմտյան Ադրբեջան, դա ասում է Իլհամ Ալիևը։ Ինչու՞, որովհետև Հայաստանը սկսել է չասել, որ կա Լեռնային Ղարաբաղ, որ Լեռնային Ղարաբաղում ապրում էին հայերը, որ ունեն իրավունքներ, ունեն սեփականություն, ունեն մշակութային ժառանգություն։ Ասրանք են մեր տարաձայնությունները եւ այլ տեսլականներ։ Այսինքն, ա, կա տեսլական 1 սեպտեմբերի 19-ից հետո։ Ես բառացիորեն չեմ ուզում դա ձևակերպել, որովհետեւ դա ստույցան ձևակերպած էլ չէ։ Տեսլական հետեւյալն է, որ մենք փակենք Ադրբեջանի հետ կապված հարցերը եւ հուսանք, որ Ադրբեջանը կփակի մեզ հետ կապված հարցերը։ Միջազգային հանրությունը կճնշի Ադրբեջանին, որ փակվեն այդ հարցերը։ Մենք տեսել ենք, թե միջազգային հանրությունը ինչպես է ճնշել Ադրբեջանին, ինչ է տեղի ունեցել եւ ինչ է տեղի ունենում։ Եվ ես այդ տեսլականը չեմ կիսում։ Ընդհակառակը, ես կարծում եմ, որ դա բերելու է նոր զիջումների, նոր միակողմանի պահանջների եւ մեր հիմնարար իրավունքների շարունակական խախտումների։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը օկուպացված է, 29,800 քառակուսի կիլոմետրից տարածքներ կան օկուպացված։ Ադրբեջանը ձգտում է ռազմավարական ճանապարհների վրա վերահսկողություն սահմանել այլ կեղծ նարատիվներով, որի մասին ապագայում կխոսենք բնականաբար։ Եվ ըստ էության Պրագայի հայտարարությունից մեզ ոչինչ չի մնացել։ Բայց նաև ուզում եմ ձեզ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը, այսինքն Պրագայի հայտարարությունը, դա քաղաքական բնույթի հայտարարություն է։ Այդպես էլ որևէ փաստաթուղթ չունի ստորագրած, որով ճանաչում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Չկա խաղաղության պայմանագիրը ստորագրված։
Այս տեսլականների տարբերությունները, այսինքն չվերանայելը մեր մտածումները, մեր կարմիր գծերի փլուզումը, լավ, ինչ եղավ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները։ Ինչ եղավ, այդ մարդկանց իրավունքները ջուր դարձավ։ Ինչ ենք անելու այդ իրավունքների հարցով։ Խոսում ենք, թե չենք խոսում։ Առաջ ենք մղում, թե առաջ չենք մղում։ Ադրբեջանի մարմնի վրա բացված վերքերը մենք ինքներս ենք փակում, որ ինքը մեր մարմնի վրա վերքեր բացի։ Թե այդ վերքերը առաջ ենք տալիս, որ մեր մարմնի վրա վերքեր չբացվեն։ Իմ բանակցային ստրատեգիան տոտալ այլ է, եւ բարոյական չէ լինի իմ կողմից, չկիսելով հետ կարմիր գծերի փլուզման ժամանակաշրջանում ձևավորված մտեցումները շառնակել մնալ այդ պաշտոնին։ Այսինքն պատկերացեք իրավիճակ, որ դու մեծ հաշվով չես կիսում այն, ինչ որ պետքա հիմա իրականացվի կամ իրականացվումա, բայց դու շառնակում ես լինել այդտեղ։ Արդյոք դա բարոյական է։ Ես կարծում եմ ոչ։ Հետեւաբար ամենազնիվ բարոյական քայլը նա էր, որ ես ուղղակի դուրս գայի։ Բայց այդտեղ ֆունդամենտալ հանգամանք կա։ Գիտեք, հնարավոր է, որ հիմա նաև քննարկման առարկա դարձնելով ասենք, որ լավ, քո տեսլականն էլ է սխալ, դու էլ ես սխալ պատկերացնում, շատ լավ։ Բայց այն տեսլականը եւ այն մտածումները, որոնք որ իրականացվել են, նույն գործիքով այլ արդյունք փորձել ստանալ, քան այն ինչ որ ստացել ենք, դա էլ վստահաբար չի լինելու։ Եթե կլինի, կշնորհավոր եմ, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ոչ մի բան չունեմ, ոչ մի այլ նկարտում չունեմ։ Եվ դուք գիտեք, որ երևի թե Հայաստանի Հանրապետության ամենաշատ քննադատված գործիչներից մեկն եմ, նաև այն առումով, որ վայ, բա դուք 20 թվին ընդդիմադիր էիք, հետո գնացիք, բա, այսինքն դրա մասին խոսեցի ես, ինչու որ հասկանաք, թե պրոցեսները ինչպես են զարգանում։ Եվ վերջին հաշվով, եթե քո համար ամենաբարձր արժեքը քո պետականությունն է, ինչ կապ ունի, թե քանի մարդ է քեզ սիրում կամ հավանում, կամ չգիտեմ, այսօր ոնց է ռոբոտների աշխարհում լայքում, հա, լայքերի վրա է կառուցված ամեն ինչ։ Ինձ հետաքրքիր չի։ Շատ շատերը ընտրել են YouTube-ի դիտումը, YouTube-ի լայքերը, Facebook-ի լայքերը։ Մենք ընտրել ենք պետականությունը։ Եվ մենք պետականության ակունքները ցույց ենք տվել, որ պաշտպանել ենք ցանկացած իրավիճակում։ Նաև այն իրավիճակում, որ այստեղ պարլամենտի շենքը գravel էին, եւ էլի մենք էինք առանց իրավապահ մարմինների շենքը պահում եւ ժողովրդին եւ ինչ որ խմբերի, որ ոչ մի իմ համար անհասկանալի է, դուրս էինք բերում այդ շենքից, որ հակասահմանադրական իշխանազավթման գործողություններ չլինեն կիսապատերազմական, համարյա դեռ պատերազմական երկրում, որը կարող էր բերել պետականության կոլապսի։ Եվ որևէ մեկի շնորհակալություն չենք սպասել։ Մեր ունեցած մանդատները զոհաբերել ենք այդ ամեն ինչի համար։ Ինչի համար? Հայաստանի Հանրապետության համար։ Ուրիշ ոչ մի շահ չունենք, չենք էլ ունեցել, չենք էլ ունենալու։ Եվ ես ձեզ ասում եմ, ես շարունակելու եմ իմ թիմի հետ այդ մտածումներն առաջ մղել, որովհետև այլ տարբերակ ես մենք չունենք, մենք քննարկում ենք, մեզ հետարքից չի, մենք բանը քանի մարդ է մեր թիմում գործազուրկ, կամ մենք կարողանում ենք ինչ-որ խնդիր լուծել կամ չլուծել։ Մեզ հետարքիր է մեր սկզբունքները, մեր հավատանքը, մեր պետականության պաշտպանությունը։ Ես ինքս միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Ես չունեմ այլ հայրենիք։ Ես չունեմ այլ պետություն։ Ես չունեմ այլ ժողովուրդ։ Ես չունեմ այլ ընտանիք։ Իմ ընտանիքը այստեղ է բնակվում։ Իմ հարազատները այստեղ են բնակվում։ Ես ոչ մի այլ ճանապարով չեմ պատկերացնում իմ մեր բոլորի կյանքը, քան այն Հայաստանի, որը հիմա ցանկանում ենք պահպանել, որը 29800 քառակուսի կիլոմետր առնվազն պետք է լիներ։ Բայց հիմա, գիտեք, արդեն խոսեցինք դրա մասին։ Եվ ամենավերջին նյուանսը ասեմ, որ նյուանսը չէ, ես ինքս դերևս 22 թվականի հունվար ամսից կուսակցության կողմից առաջադրված եմ սահմանադրական բարեփոխումների խորհրդում։ Ինչի մասին էր այդ խորհուրդը։ Այն զբաղվում էր սահմանադրությամբ ռևիզիայով, այսինքն այդ Սերժ Սարգսյանի կոստյումը, որի մասին շատ ենք խոսել,
ուսումնասիրում էր եւ առաջարկում էր ինչն է վատ, որ պետքա փոխել։ Մեխանիզմներ խորհրդարանական վերահսկողության համար։ Կարևոր ինստիտուցիոնալ փոփոխություններ։ Կարևոր փոփոխություններ կապված կայուն մեծամասնության հետ։ Սահմանադրական խորհուրդը քվեարկություն է իրականացրել եւ կայուն մեծամասնության այն համակարգը, որ մենք այսօր ունենք, դա այն պետքա վերացվի ըստ սահմանադրական խորհրդի քվեարկության։ Եվ էլի շատ բաներ, որ ռևիզիա է ենթարկել, որ մենք սահմանադրական փոփոխությունների միջոցով ընդունենք սահմանադրություն, որը ժողովուրդը քվեարկությամբ կհաստատի, եւ փոխենք այն արատավոր հանգամանքները, որ այսօր սահմանությամբ ներդրված են։ Օրինակներից մեկը բերեմ։ Ազգային ժողովի ինդիմադիր խմբակցությունը կարող է նախաձեռնել քննիչ հանձնաժողով, սակայն եթե իշխող մեծամասնությունը չի ուզում, որ այդ հանձնաժողովը գործի, նրանք կարող են չհաստատել կազմը, եւ ձեր հանձնաժողովը երբեք չի գործի։ Այ այդպիսի սահմանադրություն է գրված, այն ասում են սատանան մանրուկներում է։ Էական չէ, չգնանք խորը իրավաբանական տեքստերի անցնենք, եւ այս իմաստով շատ կարեւոր է, որ դրա շուրջ ենք աշխատում։ Եվ այն պայմաններում, որ Լեռնային Ղարաբաղը գravelուց, էթնիկ զտման ենթարկելուց հետո այդ այլանդակություններից հետո, որ պետք է միջազգային հանրությունը Իլհամ Ալիևին ասի, Ալիև, բավ է, enough is enough, բավական է, հերիք է, գնա ստորագրի Հայաստանի Հանրապետության հետ խաղաղության պայմանագիր, մեկ էլ չգիտես որտեղից առաջանում է սահմանադրությունը, հռչակագիրը փոխելու հանգամանք։ Ես եւ խորհրդում եւ առանձին նաեւ մեր խոսակցություններում վարչապետի հետ ասել եմ, որ ես դեմ եմ սահմանադրության նշված ձևաչափով փոփոխությանը, անկամ եթե դա մեր ներքին կյանքի համար է, անկամ եթե դա մեր ներքին օրակարգն է, ես դեմ եմ պետականության հիմքերը վերանայելու։ Երրորդ հանրապետություն 4 դա քաղաքական խոսույթ է։ Այս պետությունը Հայաստանի Հանրապետությունն է։ Այն երրորդը չէ, այն չորրորդը չէ, այն վեցերորդը չէ։ Այս պետությունը Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ այս Հայաստանի Հանրապետությունը, որ ժառանգվել է մեզ, մենք պետք է պահենք, փայփայենք, պաշտպանենք, զարգացնենք։ Եվ եթե ես զգում եմ, որ պետականության հիմքերի վերանայումը, դրանց քննարկումները խնդիր են առաջացնում, ես չեմ կարող դա անել։ Նաև սա էր վերջին անհամաձայնությունը, որ մենք ունեցանք մեր հարգարժան գործընկերների հետ։ Եվ այստեղ ես ուզում եմ նաև կարևոր հանգամանքի անդրադառնալ, որ երբ որ Ադրբեջանը Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի կնքման 5 սկզբունքներ է ներկայացնում, որ այդ 5 սկզբունքների շրջանակներում մենք պետք է ստորագրենք խաղաղության պայմանագիր, այդտեղ գույություն չուներ սահմանադրությունը փոխելու, ներքին օրենսդրությունը վերանայելու, անկախության հռչակագիրը չգիտեմ ինչ անելու մասին որևէ պահանջ, որևէ պահանջ։ Եվ այդ պահանջը, եթե նրանք ունեին, պետք է 5 սկզբունքների մեջ տեղավորած լինեին։ Չկա։ Եվ ահա, ընդունել, որ մենք պետք է սահմանադրական նոր սահմանադրություն ընդունենք, որը ըստ Ադրբեջանի խոչընդոտում է խաղաղության պայմանագիրը կնքելուն, նշանակում է, որ մենք թաղում ենք խաղաղության պայմանագրի կնքման գործընթացն ամբողջությամբ։ Սա այն պայմաններում, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բանակցված մի հոդված կա, որը այլևս հրապարակված է վարչապետի կողմից, եթե աբար կարող եմ հողում կատարել, դա այն մասին է, որ կողմերը ստորագրումից հետո ապագայում չեն կարող հողում կատարել ներպետական օրենսդրությանը եւ որպես հողում չկատարել նշված պայմանագիրը։ Այսինքն Վիեննայի կոնվենցիայի կլասիկ միջազգային իրավունքի դրույթ է, որը որ արտացոլվել է նաեւ խաղաղության պայմանագրի նախագծում։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է այն մասին, որ սիրելի հայրենակիցներ, որ քարիք չկա որևէ բան փոխելու։ Ոչ մենք, ոչ Ադրբեջանը, եթե այս դրույթը ստորագրվում է։ Իսկ այն, որ այն համաձայնեցված է եւ պետք է ստորագրվի, հետաբար որտեղից է գալիս պահանջ, որ լավ, հիմա էլ ձեր սահմանությունը փոխեք։ Եթե աբար Ադրբեջանի պահանջները անվերջանալի են, իսկ Հայաստանն իր պահանջները նվազեցնելով չի նվազեցնում Ադրբեջանի պահանջները, եթե աբար մեր նարատիվը ըստ էության չի գործել
եւ այդ նարատիվը շարունակելը, այդ տեսլականը շարունակելը չի բերելու այն արդյունքներին, որը արդեն մի անգամ չի բերել։ Կարծում եմ այսքանը բավական է ուզում բացատրելու համար մեր տարբերությունները մոտեցումների եւ բնականաբար դեռ շատ կխոսենք, որևէ ինչ որ շտապողականության բան չկար, նաև դա էլ ասեմ, ամիս մոտ 3 ամիս մտածել եմ հրաժարականից հետ կապված, միգուցե կարողա վերանայեն, կարողա մի բան փոխենք, կարողա բան, բայց այսինքն ես տեսել եմ մամուլի արձագանքները, որ ահա սպասվող արտահերտ ընտրությունների նախաշեմին նա դուրս եկավ, միանշանակ ասում եմ, արտահերտ խորհրդարանական ընտրություններ չեն սպասվում, սահմանադրական հարակվե մինչև ընտրությունները գոնե այս պայի դրությամբ ի մեղած տեղեկատվությամբ չի սպասվում, էլեկտորալ շրջան չկա։ Հաջորդ, իշխանական նավը խորտակվում է եւ ահա այդ նավը լքում են եւ այլն եւ այլն տխմարագույն հեքիաթներ։ Իշխանական նավը չի խորտակվում, իշխանությունը վերջին Երևանի ընտրություններում 32% ձայն է հավաքել Երևանում, իսկ նշանակում որ մարզերում կարող է ավելին հավաքել, հետեւաբար իշխանության գործերը ներքաղաքական իմաստով վատ չեն։ Եվ ես երբեք որևէ պատասխանատվությունից չեմ խուսափում, չեմ խուսափել եւ չեմ խուսափելու։ Այսինքն ընդհանրապես իմ հրաժարականի դիմում ներկայացնելը կապ չունեն մամուլում շրջանառվող այս պարզունակ թեզերի հետ։ Շոր նավա խորտակվում, ընտրություններ է սպասվում, ես գնում եմ վազելով, որ պատրաստվեմ։ Ոչ։ Բացարձակապես ոչ։ Եվ նաև այո, ինձ համար շատ կարևոր է, որ այն ինչ որ ես ներսում, այն մոտեցումները, այն նարատիվները, այն իմ տեսածը, որ ես կարծում եմ, որ այս էսպես անենք, էսպես կլինի, որ ներսում եմ ես դա փորձել անել, ես կփորձեմ հրապարակային ներկայացնել մեր հայրենակիցների ժողովրդին, այլևս կաշկանդված չեմ որևէ պաշտոնական բանով, եւ ես իմաստով ազդեցության երկու ճանապարհ կա. գնալ ներսից փորձել աշխատանքով ազդել, տարբերակ 1, լծվել քո պետությանը ծառայելու, տարբերակ 2, եթե տեսնում ես, որ չես կարողանում այդպես անել, չես կիսում այդ մոտեցումները, ուրեմն դուրս գալ եւ փորձել այն ինչ որ անում էիր փակ քննարկումներում, գախտնի գրիֆի տակ, ինչ որ նամակագրություններում, դա փորձել անել հրապարակային։ Եվ նաեւ այո, ես հավատում եմ, որ Հայաստանի Հանրապետությանը ծառայելու մեր մղումներում մեր հրապարակային գործունեությունը այս փուլում կարող է շատ ավելի օգուտ տալ մեր պետականությանը, քան եթե ես շարունակեի համաձայն չլինելով եւ չկիսելով կարմիր գծերի փլուզումից հետո մեր մոտեցումները, մնալ կառավարական որևէ շենքում, որևէ աշխատասենյակում։ Կարծում եմ այսօր այսքանը, շնորհակալ եմ եւ ուզում եմ բոլորիդ մաղթել առողջություն, դիմացկունություն, չգիտեմ, ամրություն, շատ բարդ տարիներ ենք ապրել վերջին մի քանի տարիների ընթացքում եւ ավելի դրանից ավելի հեշտ տարիներ չեն սպասվում։ Ես գիտեմ, որ մարդիկ ուզում են միշտ լավ բաներ լսեն, ես ձեզ ասում եմ, դժվար է լինելու, բայց մենք կարող ենք դուրս գալ այս իրավիճակից։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։